Նարեկին հատուկ պատրաստում են նկարահանումների համար, նոր հագուստի մասին հիվանդանոցի տնօրինությունն է հոգացել։ Փոքրիկն այստեղ ապրում է ծնված օրվանից, արդեն 6 ամիս։ Ծնողները նրանից հրաժարվել են, երբ իմացել են իծնե շնչառական խնդիրների մասին։ Նարեկին խնամում են հերթապահող բժիշկները, բուժքույրներն ու նույն պալատում գտնվող մյուս երեխաների մայրերը։ Ունենում ենք բարբերաբար նման դեպքեր, ունենք հիսա եզակի դեպք չի, եւ բոլոր հիվանդները մանավանդ այն երեխաները, ծնողները հրաժարվել են իրենց խնամքից, առավել եւս գտնվում են մեր ուշադրության կենտրոնում եւ ամենօրյա խնամքի կենտրոնում։ Երեխայի հորն ու մորը չեն տեսել ոչ վերակենդանացման բաժանմունքի աշխատողները, ոչ հերթափոխի բժիշկները։ Եկել է շատ ծանր, ուղղակի խնամքի կարիք։ 6 ամսական Նարեկի վիճակն այժմ լավ է, շնչում է ինքնուրույն, ծնողական ջերմությունը ստանում է օտար մարդկանցից։ Վերջնական հետազոտությունից հետո, երբ բժիշկները վստահ լինեն, որ երեխան լիարժեք առողջ է, կտեղափոխեն մանկատուն։ Գրիգոր Ավետիսյան, Նարեկ Գալստյան, ժամը լրատվական։